Այսպես ամեն օր ճամպրուկները կապած մարդիկ հեռանում են։ Մի մասն աշխատանքային միգրանտ է, ոմանք գնում են ապագա փնտրելու, մյուսներն էլ երկրից երկիր շրջելու։ Նույն պատկերն է նաև մուտքի ժամանակ, միայն թե եկողները գնացողներից պակաս են։ Ընդհանուր առմամբ Հայաստանից մեկնած և ժամանակների տարբերությունները 2020 թվականի 9 ամսվա նկատմամբ էապես աճել էին։ Եվ մեկնել եւ վերադարձել եւ տարբերությունն էլ է աճել, այսինքն ավելի շատ մեկնողների եւ ժամանողների հաշվի քշերը բացական է եղել եւ այդ բացականը աճել է։ Այսպես ասած, արտագաղթներ, գաղթ պատկերը դեռ ամբողջացված չէ, բայց այս տարվա առաջին 9 ամիսների դրությամբ Հայաստանից հեռացածների թիվը 100 հազարով ավելի է եկողների թվից։ Միայն փետրվարին, երբ մուտքու ելքերի ամփոփ տվյալներ լինեն, մասնագետները կկարողանան գնահատել այդ 100 հազարը արտագաղթել է թե մեկնել աշխատելու։ Առաջին երամսյակի պատկերը, երբ որ մենք ունեցանք ընթացիկ տարում, դիմեցինք մեր ռուս գործընկերներին, խնդրեցինք տրամադրել իրենց կացության կարգավիճակների վարչական վիճակագրությունը եւ տեսանք, որ մեր ելքերի ավելի քան 82% իրենց մուտքը գրանցել է Ռուսաստանի Դաշնությունում, այդ մուտքերի ավելի քան 72%-ը կացության կարգավիճակը ստացել աշխատանքի հիմքով։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, Հայաստանից գնացողների 90%-ն ընտրում է Ռուսաստանը։ Վիճակագրական ծառայության պատասխանատուն էլ նշում է հեռանալու պատճառները։ Հիմնականում աշխատանքայիններ, ընտանիքի հետ միավորումներ, արտագնայի համար, նույնը եւ ներգնայի, այդու ներգնայի համար եւ արտագնայի համար կարծեմ նաեւ ուսուցումը կար։ Եվրոպան աշխատանքային միգրացիայի համար փակ ու դժվար տարածք է, հետևաբար մերոնք նախընտրում են Ռուսաստանը։ Չնայած այդ երկիրն աշխատանքային միգրանտների կարիք ունի, զուգահեռ մտցնում են նոր սահմանափակումներ։ Միգրանտների օրինական կացության համար դեկտեմբերի 29-ից նոր պայմաններ են գործելու։ Առաջինն այն է, որ միգրանտով աշխատանքային գործունեություն ծավալելու նպատակով մուտք է գործում Ռուսաստանի Դաշնություն, այդ պահից սկսած 30 օրվա ընթացքում պետք է մատնահետքով գրանցում անցնի եւ ստանա անձահաստատող նոր փաստաթուղթ միգրացիոն փաստաթուղթ իշխանությունների կողմից։ Հաջորդն այն է, որ մի շարք հիվանդությունների գծով սահմանվել է պարտադիր բուժզննություն, որ պարտադիր միգրանտը պետք է անցնի, եւ հաջորդն էլ երրորդ կետն էլ այն է, որ այս փաստաթղթերը բժշկական զննման արդյունքները ռեգուլյար կերպով պետք է թարմացվեն, այսինքն հենց ժամկետը լրանում է, էլի ճիշտ 30 օր ունի միգրանտը։ Եթե այս երեք կանոններից որևէ մեկն անգամ խախտվի, օտարերկրացին վարչական պատասխանատվության է ենթարկվելու, ընդհուպ մինչև Ռուսաստանից հեռացում, մուտքի արգելքի կիրառում։ Աիդա Կարապետյան, Երվանդ Ղամբարյան, Էպիկենտրոն։